Բացահայտվել է 2022 թվականին Վաղաշապատում տեղի ունեցած սպանության փորձի դեպքը։ Հիշեցնեմ, որ 2022 թվականի օգոստոսի 18-ին Վաղաշապատում տեղի ունեցել 27-ամյա երիտասարդին Ապոլինա Բար կյանքի ձրկելու ծրագիր։ Հանցավոր խմբի անդամները Opel Magnis-ի ավտոմեքենայով գնալով Էջմիածին քաղաք դարանակալել եւ սպասել էին նրան։ Այնուհետև, տեսնելով վերջինիս ավտոմեքենայից դիմահար կրակահերթ էին արձակել Mercedes Magnis-ի ավտոմեքենայի ուղությամբ, որի հետևանքով նշված ավտոմեքենայի վարորդը ստանալով կյանքի հետ անհամատեղելի հրազենային վիրավորում հիվանդանոցում մահացել էր, իսկ 27-ամյա երիտասարդը ստացել հրազենային ծանր մարմնական վնասվածքներ։ Այս դեպքից մեկ օր հետո իրավապահները հայտնաբերել էին այրված ավտոմեքենա, հետևի նստատեղին այրված ինքնադիքով ու կրակված պարկուչներով։ Հետագայում պարզվեց, որ հայտնաբերված այրված ավտոմեքենան այն նույն Opel Magnis-ի ավտոմեքենան է, որից կրակոցներ են արձակվել երկու երիտասարդների ուղությամբ։ Ծրագրված եւ լավ հաշվարկված այս սպանության փորձի ետևում կանգնած են անձիկ, ովքեր ըստ նախաքննական մարմնի նախկինում ծագած վիճաբանությունը փորձել են լուծել վրեժխնդիր լինելու եղանակով։ Ուջանիկ, գրիզլի, գիշ, սրանք բոլոր այն անձանց մականուններն են, ովքեր ներգրաված են Վաղաշապատում դեռևս 2022 թվականի օգոստոսի 18-ին տեղի ունեցած սպանության եւ սպանության փորձի հետ։ Նրանցից մեկի մասով գործն արդեն դատարանում է, իսկ երկուսը գտնվում են հետախուզման մեջ։ 2022 թվականի օգոստոսի 18-ին Էջմիածին քաղաքում տեղի ունեցած սպանության փորձի դեպքի արդիվ նախաձեռնված քրեական բարույթի նախաքննությունը մեկ անձի մասով ուղարկվել է դատարան։ Հիշեցնենք, որ 2022 թվականի օգոստոսի 18-ին ժամը 23:25-ին հաղորդում էր ստացվել այն մասին, որ Վաղաշապատի բժշկական կենտրոն բուժօգնության են տեղափոխվել 27-ամյա երկու երիտասարդ հրազենային վնասվածքներով, որոնցից մեկը գիտակցության չգալով մահացել էր հիվանդանոցում։ Իրականացված քնչական եւ վարույթային անհրաժեշտ գործողությունների արդյունքում պարզվել են դեպքի հանգամանքները, այդ թվում դեպքի վայրը, շարժառիթը, միջադեպի մասնակից անձանց շրջանակը, ինչպես նաեւ ենթադրյալ հանցագործություն կատարած անձանց ինքնությունը։ Անհատականացվել են նրանց գործողությունները, դրանց տրվել է քրեաիրավական գնահատական։ 2022 թվականի օգոստոսի 18-ին ժամը 22:00-ի սահմաններում Էջմիածին քաղաք Աբովյան փողոցում Արթուր Արաքելյանի բնակարանից քիչ հեռու Արամ Միքայելյանի կողմից վարվող Mercedes G500 Magnis-ի ավտոմեքենայի ուղությամբ Opel Magnis-ի 06300 հաշվառման համարնիշի ավտոմեքենայից կրակահերթ է բացվել, որի արդյունքում արդեն իսկ վերջիններս հրազենային մարմնական վնասվածքներ են ստացել, այնուհետև շարունակել են ավտոմեքենան վարել մոտ 500 մետր առաջանալով դեպի հիվանդանոցի ճանապարհ, այնտեղ բախվել են կայանված ավտոմեքենաներին, որից հետո քաղաքացիները առաջին բուժօգնությունը ցուցաբերել վերջիններս տեղափոխել են հիվանդանոց, սակայն Արամ Միքայելյանը գիտակցության չգալով տեղում մահացել է։ Կատարվել է դեպքի վայրի զննություն, որի ընթացքում Mercedes Magnis-ի ավտոմեքենայի վրայից հայտնաբերվել է շուրջ 11 հրազենային վնասվածքներ, որոնցից մի մասից դուրս է բերվել կրակված գնդակներ, դեֆորմացված գնդակի մասունքներ, այնուհետև հենց Աբովյան փողոցում կատարվել է դեպքի վայրի զննություն, որի ժամանակ հայտնաբերվել է երկու հատ պարկուչ։ Դեպքի հաջորդ օրը 2022 թվականի օգոստոսի 19-ին Էջմիածին Արմավիր ավտոճանապարհին գտնվող Մատուր կոչվող հուշահամալիրի հարակից Դաշտամիջյան հատվածում հայտնաբերվեց այրված Opel Magnis-ի ավտոմեքենա, որի ետևի նստատեղին այրված ինքնաձիգ եւ կրակված մի շարք գնդակներ հայտնաբերվեցին։ Ձեռնարկված միջոցառումների արդյունքում պարզվել է նաեւ, որ նշված ավտոմեքենան է հենց այն նույն Opel Magnis-ի ավտոմեքենան, որի մեջ հանցան կատարած անձին կրակահերթ են բացել Արամ Միքայելյանի եւ Արթուր Արաքելյանի ուղությամբ։ Դեպքի վայրի զննությամբ հայտնաբերվել է, որ նշված ավտոմեքենայի նույնականացման համարները ամբողջությամբ ջնջված է, այսինքն նշված հատվածները զոդման սարքի միջոցով կտրած,
ստորագրված է եւ այդ մասով հնարավոր չի եղել ավտոմեքենան նույնականացնել։ Ինչ էի վերջո տեղի ունեցել օգոստոսի 18-ին, ինչ նոր հանգամանքներ է պարզել նախաքննական մարմինն ու ովքեր են այն հայտնի մականունները կրող անձինք, որոնց մասնակցությունն այս քրեական գործում շոշափելի տեղ է գրավում։ Կատարված քննչական եւ դատավարական գործողությունների արդյունքում պարզվել է, որ հանցավոր առարկները կատարել են Արտյոմ Մովսիսյանը, Ուջանիկ Մականվամբ, Գրիզլի Մականվամբ Էդուարդ Մարտիրոսյանը եւ Արթուր Բարսեղյան Գիժ Մականվամբ անձինք, ովքեր որ դեպքից մի քանի ամիս առաջ 2022 թվականի մայիս ամսին Էջմիածին քաղաքի մի շարք երիտասարդներ միմյանց հետ բախում է ունեցել, որը վերածվել է վիճաբանության, արդյունքում վերջիններս նշված միջադեպը հարթելու նպատակով դիմել են Արամ Արաքելյանին, ով հանդիսանում է դժոխ Արթուր Արաքելյանի եղբայրը, խնդրելով, որպեսզի նշված կոնֆլիկտը հարթի։ Վերջինս միջամտել է, սակայն վերջնական արդյունքի չեն հասել, քանի որ մյուս կողմը նույնպես միջնորդել է, որպեսզի իրենց կողմից արդեն իսկ հանդես գա կարատեիստ Հապետ Մականվամ, կարապետ Հովանիսյանը, միջամտել է նաև Արամ Արաքելյանի եղբայր, դուժող Արթուր Արաքելյանը, որը վերջինիս ընկեր Էրիկ Բաբախանյանի հետ միասին միջամտելով վիճաբանությանը կարտուքի է վերածվել նշված վիճաբանությունը, որի արդյունքում ծեծի են ենթարկվել նաև Արտյոմ Մովսիսյանը եւ մնացած անձինք։ Այնուհետեւ նշված դեպքի վերաբերյալ ոստիկանության վարշապետի բաժնում նյութեր են նախապատրաստվել, քանի որ նախկին օրենսգիրքը թույլ էր տալի, այդ մասով նյութեր են նախապատրաստվել, սակայն երկու կողմերն է որևիցե բացատրություններ չեն տվել, որևիցե դեպքի վերաբերյալ պարզաբանություններ չեն տվել, ժխտել են, որ նման դեպք տեղի է ունեցել եւ այդ մասով իրական գործի հարուցումը մերժվել է, սակայն վերջիններս լքել են Հայաստանի Հանրապետության տարածքը, այդ թվում նաև այդ Աուջանիկ Մականվամ Արտյոմ Մովսիսյանը, Գրիզլի Մականվամ Էդուարդ Մարտիրոսյանը, լքելով Հայաստանի Հանրապետությունը, մեկնել են Վրաստանի Հանրապետություն։ Ըստ վարույթ իրականացնող մարմնի պարզաբանման, Վրաստանի Հանրապետությունում գտնվելու ժամանակահատվածում վերջիններս կապ են հաստատել Գիժ Մականունը կրող Արթուր Բարսեղյանի հետ եւ արդեն իսկ ծրագրավորել Արթուր Արաքելյանին պատժելու գործողությունները եւ Չինից հրահանգել են նախապատրաստական աշխատանքներ կատարել։ Այդ նպատակով արդեն իսկ Արթուր Բարսեղյանը հունիս ամսվա կեսերին մեկնելով Բագրատաշեն Մաքսային կետ դիմավորում է Արտյոմ Մովսիսյանին եւ Էդուարդ Մարտիրոսյանին, ովքեր որ անմիջապես սահմանից արդեն իսկ մեկնում են Գեղանիստ համայնքում վարձակալված առանձնատուն, որտեղ եւ մնում են մինչեւ համարյա թե այդ դեպքի օրը։ Երկու ավտոմեքենաներով վերջիններս մուտք են գործել Էջմիածին քաղաք, որտեղ արդեն Արտյոմ Մովսիսյանի կողմից վարվել է նշված սպիտակ գույնի 06300 խոտանված հաշվառման համարանշի համարանշով ավտոմեքենան, վերջիններս հանակալել են Էջմիածին քաղաքի Աբովյան փողոցում եւ սպասելով մինչեւ ժամը 22:00-ի սահմաններում Արամ Միքայելյանի կողմից Արթուր Արաքելյանի տանը մոտենալուն, վերջինս մոտեցել է իր ավտոմեքենայով Արթուր Արաքելյանի տանը, Արթուր Արաքելյանը դուրս գալով տանից նստել է ավտոմեքենայի առջևի նստատեղին եւ միասին շարժվել են տանից։ Արտյոմ Մովսիսյանն ըստ մեղադրանքի դեպքի օրը վարել է Opel Magnish-ի այն ավտոմեքենան, որից արձակվել են կրակոցները։ Քննության ընթացքում պարզվել է նաև, որ Արթուր Արաքելյանի տեղաշարժի վերաբերյալ Արտյոմ Մովսիսյանին եւ Էդուարդ Մարտիրոսյանին տեղեկություն է տրամադրել Արթուր Բարսեղյանը։ Այդ ողջ ընթացքում Արթուր Արաքելյանի տանից դուրս գալու եւ վերջինիս կողմից ավտոմեքենան նստելու վերաբերյալ տեղեկություններով Արտյոմ Մովսիսյանին եւ Էդուարդ Մարտիրոսյանին ապահովել է Արթուր Բարսեղյանը, ով արդեն իսկ փողոցի մյուս ծայրում է կանգնած եղել եւ մոտ 15 մետր Արամ Միքայելյանը ավտոմեքենան վարելով դեպի Էջմիածին քաղաքի միջնամաս, Արտյոմ Մովսիսյանի կողմից Opel Magnish-ի ավտոմեքենայով նշված ավտոմեքենայի առջևի հատվածը փակվել է եւ հետեւի նստատեղից արդեն Էդուարդ Մարտիրոսյանը իր համար հարմար դիրքավորված պայմաններում AK-74 մոդելի ինքնաձիգից կրակահերթ է բացել
avtomechinei, Mercedes Magnișe avtomechinei, Dimapacu Uguțan, Vortec Vorenț, Varorte Ierele Aram Micheliane, Isc Cochin Stat, Ierele Artur Aracheliane. Aniu Hetev, Keraca Erti Arțun, cum Cend Cangnesnele avtomechinean, Aram Micheliane, Șarna Chele avtomechinean vare, Saca în Linelov, Arten Hrazene, în Vira Vorum Stațat, Vercines, Motinga Urmeter, Uge Vorvele Depi, Ivan Danuțicom, Ev, Pahvelov, Neșfiață, Caianvați avtomechinanerin, Gitacțună Corțrele. Aniu Hetev, Arten Havacfați, ca Cacinere, Ocnelov, Vercineri, Stera Pohelen, Ivan Danuț, Vorte Arten, Aram Micheliane, Gitacțan Cegalov, Mahațele. Aniu Hetev, Arten Mofsisiani, Comit, Neșfiață, Opel Magnișii, avtomechinan, Varvele Depi, Armavir Calactanoch, Ceana Paricom, Ev, Ainter Dașta Miciana Hatvațun, Neșfiață, avtomechinan, Ev, Inknadzik, avtomechinaium, Ev, Ain Pampușnere, care acvați Arten Voronc, vor himna ca num Arten Ankele în avtomechinai sra, Air Vume, avtomechinai, Ev, Heran Mevori, Vartr se vorumne, Apațuisne, Neșfiață, Herahosa Hamarneri, Verțanumnere, Ale Havacnere, Voronc, vor Talis în ait urin, heranalu urin, ev verci, ancam neșvat herahosnere, așhatelen, ai nuin alehavakin nerco, vorter vor, avtomechinan, opel magnișii avtomechinan, aervele de la nițeton, neșvat herahosamarnere, mincioros, anjatvațen, ev cen ogășa gorțum. Բազմաթիվ մեղադրյալներից այս պահին ձերբակալվել է միայն մեկը, անձում առաջադրվել է մեղադրանք հանցավոր խմբի գործողություններին օժանդակելու համար։ Ըստ վարույթն իրականացնող մարմնի, վերջինս վարել է նույն Opel Magnish-ի ավտոմեքենան, որից արձակվել են կրակոցներ և որը հետագայում հայտնաբերվել է այրված վիճակում։ Պաշտպանական կողմի փաստաբանը, սակայն, համաձայն չէ առաջադրված մեղադրանքի հետ։ Վերջինիս խոսքերով բավարար ապացույցներ ձեռք չեն բերվել, որոնք կվկայեն իր վստահորդի ներկայությունը կատարած հանցավոր գործողություններին։ Ծանրակը շիրփաստեր, հետախուզման մեջ գտնվող մի շարք մեղադրյալներ և այս ֆոնին ձերբակալված միայն մեկ անձ։ Եվ ի վերջո, ինչ այլ հակափաստեր է ներկայացնում գործով ներգրաված փաստաբանը։ Այսօր գործով մեղադրյալ Արտյոմ Մովսիսյանի պաշտպան Ալեքսանդր Կոչուբայևը իր վստահորդին ներկայացված մեղադրանքը զավեշ տալի որակեց, թե մեղադրանքի ձևակերպման, թե ապացուցվածության տեսանկյունից, շեշտադրելով, որ վարույթի ընթացքում ի հայտ են եկել մի շարք իրավական խնդիրներ։ Իսկ սկսմանը սկսենք նրանից, թե որն է միակ մեղադրական փաստարկը, որ Արտյոմ Մովսիսյանը օժանդակել է սպանության կատարմանը, դա այն է, որ Արտյոմ Մովսիսյանի կնոջ հեռախոսը համարը դրվել է մյուս մեղադրյալներից մեկի հեռախոսի մեջ։ Այսինքն մեղադրանք կառուցված է բացառապես այս փաստարկի շուրջ։ Բայց գործընկերները մեղադրանքի կողմից չեն խոսում այն պարզ զիրողության մասին, որ համարը հեռախոսի մեջ տեղադրվել է դեպքի 4 օր առաջ։ Եվ մեզ համար այս նախաքննության ընթացքում այդպես էլ անհասկանալի մնաց դեպքից 4 օր առաջ դրված հեռախոսը համարը, ինչպես կարող էր որևէ օրգանական կապ ունենալ տեղի ունեցած իրադարձության հետ։ Արտյոմ Մովսիսյանը, տեսեք, մեղադրվում է, որ դժող Արտուր Առաքելյանի սպանելու դիտավորություն ունեցող խմբին օժանդակել է։ Բայց եթե դիտավորությունը խմբի միտված է եղել սպանելու Արտուր Առաքելյանին, ապա ինչու է վերջինս ողջ։ Այսինքն ակնհայտ իրավաբանական որակման խնդիր ունենք։ Եվ հենց նույն քրեական վարույթի նյութերից բխում է, որ Արամ Միքայելյանը, ով մահացել է, չի ներառվել խմբի դիտավորության կազմում։ Այսինքն այստեղ գուցե այլ հոդվածի խնդիր լիներ, բայց այն, որ այստեղ սպանություն չէր կարող քննարկվել, սա ակնհայտ է։ Նշված ժամանակահատվածում վերջիններս օգտագործում են այնպիսի հեռախոսամարներ, որոնք որ հենց պաշտոնապես հաշվարված է և Արթուր Բարսեղյանի անվամբ և Էդուարդ Մարտիրոսյանը, այսինքն արկա է անձինք, ովքեր որ ցուցմունքներ են տվել, որ նշված հեռախոսահամարները պատկանում են Էդուարդ Մարտիրոսյանին և Արթուր Բարսեղյանին, ինչպես նաև այլ վայրերում, որտեղ որ վերջիններս որևիցե գործունեություն են ծավալել կամ կոնտակտային տվյալ են թողել, վերջիններիս որպես կոնտակտային տվյալ ներկայացվել է նշված հեռախոսահամարները։ Այդ հեռախոսահամարները դրվել
են այն նույն հեռախոսների մեջ, որոնց մեջ դրվել է նաև Արտյոմ Մովսեսյանի կնոջ Անուշ Մելքոնյանի հեռախոսահամարը, որից հետո նշված հեռախոսահամարը դուրս է բերվել և արդեն դրվել են Արթուր Բարսեղյանի, Էդուարդ Մարտիրոսյանի և այլ չգրանցված հեռախոսահամարներ, որոնք որ ալեհավակների միանալու տեղակայումների այդ արդեն իսկ ապացուցել են, որ վերջիններս Բագրատաշեն Մաքսատնից եկել են այնց գեղանից և հետագայում անընդհատ պարբերաբար եկել են վերջիններս տուժողի Արթուր Առաքելյանի բնակության վայր և նշված վայրում դարանակալելով պլանավորել են մանրամասն իրենց կողմից նախապատրաստվող կատարվելիք հետագա հանցավոր արարքը։ Բնակարանի վարձակալության, մեքենաների վարձակալության գործընթացում Արտյոմ Մովսեսյանը չի երևում, այսինքն ումից մեքենան գնել են Արտյոմ Մովսեսյան չկա, ումից բնակարան վարձակալել են Արտյոմ Մովսեսյան չկա, դե լավ չկա, անգամ ցուցմունք չկա, որ այնտեղ Արտյոմ Մովսեսյանին տեսել են, իսկ Արտյոմ Մովսեսյանը ունի այնպիսի արտաքին տվյալներ, որ վստահաբար աչքի ընկնող է արտաքնապես ֆիզիկական առանձնահատկություններով, ես նշեցի, որ սպորտսմեն է, և այս ամեն ինչով պայմանավորված, եթե հարևանները նրան չեն նկատել, նշանակում է Արտյոմ Մովսեսյանը ոչինչ չի նախապատրաստել, և բացի այդ էլ ասում են, որ Արտյոմ Մովսեսյանը օժանդակել է մեքենա տրամադրելով և ես կրկնում եմ վարույթով հերքվել է, այսինքն գնորդը այդ մեքենան, որով ենթադրաբար հանցանք է կատարվել, գնորդ վաճառողը այլ անձինք են և նաև այդ գնման գործընթացում Արտյոմ Մովսեսյանը այսպես ոչ թե չի հիմնավորվում, այլ ֆիզիկապես չի մասնակցել այդ գործարքին և հաջորդ օժանդակության ձևը դա վճռականությունը ամրապնդելն է, որը պայմանավորված է եղել, ես նշեցի, դեպքից մի քանի ամիս առաջ տեղի ունեցած այլ հանցանքով, ինչը հենց գործընկերները հերքել են։ Փաստաբանի խոսքով այս քրեական գործը կազմված է բացառապես փակ վկաների կողմից տրված ցուցմունքների հիման վրա։ Այս վարույթը կառուցված է բացառապես, այսպես առավել հանրամատչելի տերմին օգտագործեմ, փակ վկաներով։ Այսինքն, օրինակ, կա մի փակ վկա, ով ասում է, որ ինքը մտել է տուժողի մոտ, Արտուր Առաքելյանի, տուժողն է իրեն հայտնել է, որ սպանության օժանդակել է Արտյոմ Մովսեսյանը։ Եվ տեսեք, ինչ տուժողը այն օրին, երբ ենթադրաբար փակ վկան մուտք է գործել Արտուր Առաքելյանի մոտ, եղել է վերակենդանացման բաժանմունքում, կերակրափողի մեջ երկու խողովակ, ինքն էլ կոմայի մեջ, այսինքն ֆիզիկապես ակնհայտ է, որ սա ստեղծած ապացույց է, սա հանցավոր ճանապարհով ձեռք բերված ապացույց է, և երբ որ մենք կալանավորման վարույթների շրջանակներում բերեցինք տեղեկանք հիվանդանոցից, որ վերակենդանացման բաժանմունք որևէ մեկը մուտք չի գործել և նաև դրա իրավունքը չեն ունեցել, որպեսի մուտք գործեն, ինչով հերքվեց փակ վկայի ցուցմունքը, որ Արտուր Առաքելյանը իրեն հայտնել է տեղեկություն, որ սպանությունը կատարել են այս անձին, Արտյոմ Մովսեսյանն էլ օժանդակել է։ Եվ տեսնելով այս փաստարկի կործանումը, ինչ արեցին գործընկերները մեղադրանքից կողմից, բերեցին երկրորդ փակ վկան, ով ցուցմունք տվեց, իբր թե արդեն, երբ որ դուրս է գրվել հիվանդանոցից, իրեն էլ է հայտնել, որ իրեն իր վրա կրակել են, երեք անձինք են գործել, Արտյոմ Մովսեսյանն էլ օժանդակել է գործողություններին։ Եվ այս ամենը ինձ համար առնվազն տարօրինակ էր, իրադարձությունների այսպիսի ընթացքը, և ես ղեկավարվելով փաստաբանության մասին օրենքով ինձ վերապահված լիազորություններով մասնավոր հարցման ենթարկեցի տուժողին։ Տուժողն է մասնավոր հարցման ժամանակ հերքեց, որ առհասարակ ինքը իրադարձությունները այնպիսի ակնթարթային արագություն են ունեցել, որ մտածել է վթարի են ենթարկվել,
Արտյոմ Մովսիսյանին ճանաչում է, նրա հետ խնդիր չունի եւ որևէ անձի չի ասել, որ իր վրա ովքեր են կրակել, նաեւ չի տվել Արտյոմ Մովսիսյանի անունը։ Եվ ունենալով մասնավոր հարցման այս արձանագրությունը, մենք միջնորդեցինք, որպեսի իրականացվի տուժողի եւ մեղադրյալի առերը հարցակնությունը, եւ ինձ համար սա այնպիսի հիմնարար իրավունքի այնպիսի խախտում է, որ ես չգիտեմ ինչպես է դատավարությունը շարունակվելու։ Այսինքն պրիմիտիվ դա պաշտպանական իրավունք տուժողի հետ առերեսում։ Քննիչների այդպես ընկալմամբ այդտեղ հակասության խնդիր չկա եւ առերեսում չիրականացվեց, բայց մենք այս պահին նաեւ մենք պետք է հաշվի առնենք, որ քրեադատավարական վերջի փոփոխությունների ուժով պաշտպանի ձեռք բերած տեղեկատվությունը եւ վարույթին փոխանցված տեղեկատվությունը ես դատավարական ապացույց է։ Դա ունի ճիշտ այն դատավարական արժեքը, ինչ քննիչի մոտ իրականացված հարցակննությունը։ Մեր հարցադրմանը, թե ինչպես է Արտյոմ Մովսիսյանի կնոջը պատկանող հեռախոսի քարտը հայտնվել մեղադրյալներից մեկի բջջայինում, փաստաբանը պատասխանեց. Մեղադրյալները ընկերներ են։ Եվ այս առումով մենք ասել ենք, հարցակննեք, ասենք։ Այսինքն այդ քարտի վերաբերյալ, թե ինչպես է հայտնվել ընկերոջ հեռախոսի մեջ, մենք ասում ենք, հարցակննենք, ասենք, բայց մեզ չեն հարցակննել, մեզ չեն առերեսել, եւ ես վերահաստատում եմ, խախտումները ահռելի են, խախտումները հիմնարար բնույթի են, բայց ցավոք սրտի դատավորը արդեն իսկ իր կեցվածքը ցույց տվեց խափանման։ Անկեղծ կլինեմ, այս դատավորի հետ ես արդեն իսկ հեռանկար չեմ կապում, որովհետև պանոն Մանասյանը հստակ իր դիրքավորումը ցույց տվեց, որովհետև դա նվազագույնն էր։ Տեսեք, մենք այս պիսի թույլ հիմքերի համար ինչ էինք ասում։ 20 միլիոն դրամ գրավ, տնային կալանք բացակայելու արգելք, եւ այս պիսի երաշխիքների պայմաններում անձին կալանքի տակ թողնելը, կարծում եմ, դատավորի անկախության հետ կապված լրջագույն խնդիր է, եւ անկեղծ եմ ասում, մենք փորձելու ենք արդարությունը որոնել վերաքնիչ կամ վճռաբեկացիաններում, որովհետեւ պարոն Մանասյանը անհրաժեշտ անկախություն ցավոք սրտի չունեցավ, լավ մասնագետ է, կասկածի տակ չեմ կարող դնել, բայց անկախության լրջագույն դեֆիցիտով։ Հավաքված փաստական հանգամանքների եւ ապացույցների ներքո Արտյոմ Մովսիսյանը հայտնաբերվել, ձերբակալվել եւ ներկայացվել է բարոյական հասնող մարմին, նույն օրը որոշում է կայացվել վերջինիս ձերբակալելու մասին, եւ արդեն իսկ սեպտեմբերի 7-ին քերական հետապնդում հարուցելու միջնորդություն է ներկայացվել Արմավիրի մարզի դատախազություն, որպես սպանություն այլ անձանց կյանքի համար վտանգավոր եղանակով կատարելու, սպանություն այլ անձանց կյանքի եղանակով կատարելու փորձի եւ ապօրինի ռազմամթերքի ձերբերման պահելու օժանդակելու համար միջնորդությունը բավարարվել է, եւ որպես խափանման միջոց ընտրվել է կալանավորում Արտյոմ Մովսիսյանի նկատմամբ, որից հետո արդեն իսկ օրեր անց քրեական հետապնդում հարուցելու միջնորդությունը ներկայացվել Էդուարդ Մարտիրոսյանի եւ Արթուր Բարսեղյանի նկատմամբ, Էդուարդ Մարտիրոսյանին որպես արդեն իսկ հանցանքի կատարող, իսկ Արթուր Բարսեղյանին նույնպես որպես օժանդակող, վերջիններից նկատմամբ որպես խափանման միջոց կրկին կիրառվել ընտրվել է կալանավորում եւ հայտարարվել հետախուզում, քանի որ վերջիններս գտնվում են փախուստի մեջ եւ չեն ներկայանում վարույթն իրականացնող մարմին։ Այնուհետեւ ձեռք է բերվել մի շարք ապացույցներ վերջիններիս կողմից հանցանքի կատարման վերաբերյալ, այդ թվում վկաների ցուցմունքներ, ալեհավակ կայաններից ստացված տեղեկությունների զննություններ, վերծանումների զննություններ եւ այլ բովանդակությամբ ապացույցներ։ 2023 թվականի փետրվարի 15-ին արդեն այդ մասով Արտյոմ Մովսիսյանի հայտնվել է նախաքննության ավարտ եւ նյութերը տրամադրվել է ծանոթացման, եւ արդեն իսկ փետրվարի 16-ին մեղադրական եզրակացությամբ նշված մայր գործը քերական ուղարկվել է դատարան։ Իսկ Էդուարդ Մարտիրոսյանի եւ Արթուր Բարսեղյանի մասով քերական վարույթից մաս է անջատվել եւ այդ մասով քննությունը շարունակվում է։ Այս պահին մեղադրյալներից միայն Արտյոմ Մովսիսյանի վերաբերյալ գործն է հասել
գործել դատարան։ Գործով մնացած մեղադրյալների վերաբերյալ մասը առանձնացվել է առանձին վարույթում։ Նրանց նկատմամբ հայտարարվել է հետախուզում, որպես խափանման միջոց է ընտրված կալանավորումը։ Ինչ զարգացումներ են սպասվում այս գործով և ինչ նոր հանգամանքների հայտ կգան հետախուզման մեջ գտնվող անձանց կալանավորելուց հետո։ Ինչ ցուցմունքներ կտան նրանք և ինչ նոր փաստարկներ կբացահայտվեն, որոնք հնարավոր է փոխեն գործի ողջ քննությունը։ Կփորձենք ներկայացնել մեր հետագա թողարկումներում։ Առանձնապես խոշոր չափի տարատեսակ թմբրամիջոցներ, ապօրինի պահվող ռազեններ, ոսկյազարդեր և ձուլակտորներ, ադամանդե քար, բավականին թանկարժեք ավտոմեքենաներ և խոշոր չափի գումար։ Օրերս օպերատիվ տեղեկությունների հիման վրա իրավապահները խուզարկություն են իրականացրել Հակոբյաններին պատկանող առանձնատանը, որտեղ էլ տեղի ունեցել տարվա թերևս ամենամեծ բացահայտումը։ 9 անձ, այդ թվում Մալայցիայի գյուղամթերքի շուկայի տնօրենի որդին, ձերբակալվել են։ Կիլոգրամներով թմրամիջոցներ, հրազեններ և խոշոր չափերի գումարներ։ Իրավապահ մարմինները բացահայտել են ապօրինի թմրաշրջանառությամբ զբաղվող խոշոր խումբ։ Քրեական ոստիկանության գլխավոր վարչությունում ստացված օպերատիվ տվյալների հիման վրա քնչական կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչության ծանր հանցագործությունների քննության բաժնում նախաձեռնված քրեական վարույթի շրջանակներում իրավապահները մարտի 21-ին խուզարկություն են կատարել Երևանի 43-ամյա բնակչի ընտանիքին պատկանող ձեռնակատիրական տարածքում։ Օպերատիվ տեղեկություններից դեպի խոշոր բացահայտումներ, այն ամենն, ինչ իրավապահները հայտնաբերել են խուզարկության ընթացքում, թերևս կարելի է դասել ամենահնչեղ բացահայտումների շարքին։ Համագործակցելով ոստիկանության տարբեր ստորաբաժանումների հետ, ինչպես նաև Երևան քաղաքի քնչական կոմիտեի ծանր հանցագործությունների քննության բաժնի աշխատակիցների հետ, 2020 թվականի մարտի 21-ին նախաձեռնված քրեական վարույթի շրջանակներում ուզարկություն է կատարվել Հակոբյանի ազգականներին պատկանող ՍՊ-ում։ Ուզարկությանը բացի ոստիկանության և քնչական կոմիտեի ծառայողներից մասնակցել են պետական եկամուտների կոմիտեի մաքսանենգության դեմ պայքարի վարչության շնագիտական կենտրոնի ծառայողները։ Մասնավորապես ուզարկության արդյունքում հայտնաբերվել են մեծ քանակությամբ տարբեր տեսակի սինթետիկ և բուսական ծաղկման թմրամիջոցներ, մասնավորապես առանձնապես խոշոր չափերի կոկային, գերային, LSD, էքստազի, կրիստալ, հաշիշ, մարիխուանա և այլ տեսակի թմրամիջոցներ։ 23 գրամից ավելի կոկային, 627 գրամից ավելի մետամֆետամին, 1 կիլոգրամ 435 գրամ մարիխուանա, 237 գրամ էքստազի, 8 գրամից ավելի հերոին, հաշիշի յուղ, ափիոն, մեթադոն և այլ թմրամիջոցներ։ Հայտնաբերվել են նաև տարբեր տեսակի մեծականակ հոգեմետ դեղահաբեր, այդ թվում սուբուտեկ, պրեգաբալին, դիազեպամ, լորազեպամ, մահացու թմրամիջոց հանդիսացող ֆենտանիլ։ Թմրամիջոցներից զատ իրավապահները հայտնաբերել են նաև մարտական ատրճանակ, հրացան և օդաշնչիչ ատրճանակ, 51,900 դոլար և 187,700 եվրո, ոսկյա մատանիներ և շղթաներ, ոսկյա մետաղադրամներ, ձուլակտորներ և ադամանդե քար։ Ձեռնարկված միջոցառումների արդյունքում պարզվել է, որ Հակոբյանը հանցավոր խմբի կազմում ձեռք են բերում տարբեր տեսակի թմրամիջոցներ և զբաղվում դրանց իրացմամբ։ Նշենք, որ խուզարկությամբ հայտնաբերվել են նաև 21 տրանսպորտային միջոցներ, բավականին թանկարժեք ավտոմեքենաներ։ Անմիջականորեն ցակած հասկացանքի հիմքով ձերբակալվել են նույն օրը հանցավոր խմբի 9 անդամներ, որոնցից 8-ի նկատմամբ որպես խափանմիջոց կիրառվել է կալանավորումը։ Նշված անձանց մեղադրանք է ներկայացվել խմբի կազմում իրացման նպատակով առանձնապես խոշոր չափերի թմրամիջոցներ ձեռք բերելու, պահելու և իրացնելու համար։ Առաջադրված մեղադրանքներում վերջիններս իրենց մեղավոր չեն ճանաչել։ Քննությունը շարունակվում է, կատարում են մեծածավալ վարութային գործողություններ, քանի որ վարույթն իրականացնում մարմինը կասկածներ ունի, որ խմբի կազմում ընդգրկված են այլ անձինք եւս, որոնց տվյալները դեռևս պարզվում են։ Ձերբակալված անձը հանդիսանում է Մալայցիայի գյուղմթերքի շուկայի տնօրենի որդին, ով զբաղեցնում է նշված շուկայի փոխտնօրենի պաշտոնը։ Մտածել, որ հայտնաբերված ունեցվածքը կարող է ձեռք բերված լինել ոչ թե թմրամիջոցների շրջանառության, այլ սեփական եկամուտների շնորհիվ, անհավատալի է։ Այնուամենայնիվ դրա վերաբերյալ քննությունն ընթացքի մեջ է եւ շուտով վարույթ իրականացնում ստող մարմինը ամենայն հավանականությամբ գործը մեղադրյալների մասով կհանձնի իրավասու դատարան։ Մեր ունեցած տեղեկությունների համաձայն մեղադրանք առաջադրած անձանցից որոշների վերաբերյալ դեռևս տարիներ առաջ օպերատիվ տեղեկություններ են ստացվել թմրամիջոցների ապօրինի պահման և իրացման վերաբերյալ։ Խմբի անդամներից ոմանց նկատմամբ նախկինում նույնպես եղել են քրեական վարույթներ, բայց ոչ այս ցավալի մեծ թմրամիջոցների
իրացման ձեռքբերման հետ կապված տարբեր հոդվածներով են եղել։ Սա հիմնականում կարելի է արձանագրել, որ առաջի մեծ նախաձեռնություններ, որ իրականացվել է միջոցառումների արդյունքում, նրանց նկատմամբ ձերբակալվել են, կալանավորվել են։ Հանրանյութը չարիք է, որի դեմ պայքարում են պետական և ոչ պետական բոլոր հնարավորողակները։ Սա ճանապարհ է, որ կործանման է տանում ոչ միայն թմրանյութ օգտագործողին, իրացնողին, պահողին և փոխադրողին, այլ նաև հասարակության բոլոր ներկայացուցիչներին, քանզի ամենասարսափելի հանցանքները տեղի են ունենում հենց այս չարիքի առկայության պայմաններում։ Ուստի ևս մեկ անգամ մեր եթերից պահանջում ենք զերծ մնալ ապօրինի թմրաշրջանառությանը նպաստելուց և հանցավոր գործունեությունների ներգրավելուց։ Ցանկացած ապօրինի գործընթաց ի վերջո հանգեցնում է բանտարկյալի կարգավիճակի։ Ծակած վիճաբանությունները հարթելու, անձնական խնդիրները լուծելու, ինչպես նաև տված պարտքերը ետ ստանալու համար քաղաքացիները երբեմն ընտրում են հանցավոր ճանապարհ, դիմելով իրենց հայտնի քրեական ենթամշակույթ գրող անձանց, ովքեր ստեղծված կոնֆլիկտները լուծում են իրենց կողմից ընդունված հասկացողությունների շրջանակներում, առանց հասկանալու, որ տվյալ առարկը նույնպես քրյորեն պատժելի է։ Բացի դա, քրեակատարողական հիմնարկների դատապարտյալների համար կազմակերպված, այսպես ասած, գրեֆի շրջանակներում վերջիներս տարբեր անձանցից ստացել են ծխախոտ, գումարներ և փոխանցել դրանք քրեակատարողական հիմնարկներում գտնվող իրենց ծանոթներին։ Քրեական ենթամշակույթ կրող խմբավորման 4 անդամների մասով գործն արդեն դատարանում է։ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի հատկապես կարևոր գործերի վարչության մարդկանց տրաֆիկինգի անչափահասների սեռական անձեռմխելիության դեմ ուղղված և թմրամիջոցների ապօրինի շրջանառության հանցագործությունների քննության վարչության աշխատակիցների կողմից իրականացված քնչական և վարույթային մեծածավալ գործողությունների արդյունքում փաստական տվյալներ են ձեռք բերվել այն մասին, որ օրենքով գողի աստիճանակարգության բարձրակույն կարգավիճակ ունեցող Էրոտոմսկի մականվամբ հայտնի անձը քրեական ենթամշակույթ գրող խմբավորման 4 անդամներին 2021 թվականի դեկտեմբերի 15-ից 27-ն ընկած ժամանակահատվածում Հայաստանի Հանրապետության Արդարադատության նախարարության տարբեր քրեակատարողական հիմնարկների դատապարտյալների համար, այսպես ասած, գրեֆի շրջանակներում տարբեր անձանցից ստացել են մոտ 1500 տուփ ծխախոտ, 300 տուփ թեյ և շուրջ 1.500.000 դրամ կանխի գումար։ Օրենքով գողի ցուցումով խմբավորման անդամներից մեկը դրանք բաժանել է կատարողական հիմնարկներում։ Հավաքագրված գումարներից այսպես կոչված որպես գրեֆ ուղարկել 350.000 դրամը, իսկ մնացած գումարը ծախսել իր սեփական կարիքների համար։ Նշված քրեական վարույթով անցնում է մեկ այսպես կոչված օրենքով գող, որը բնակվում է Իսպանիայի թագավորությունում, թագադրվել 2013 թվականին Թուրքիայում, այնուհետև ստանալով քրեական աստիճանակարգության բարձրագույն կարգավիճակ, այսպես կոչված օրենքով գողի բարձրագույն կարգավիճակ 2021-ից 2022 թվականների ընթացքում ստեղծել և ղեկավարելի քրեական ենթամշակույթ գրող խմբավորում, որի կազմում ընդգրկել է թվով 4 քաղաքացիների Ստեփանավան քաղաքից։ Նշված քրեական ենթամշակույթ գրող խմբավորման գործողությունները կայացել են հետևյալում, որ նրանք Ստեփանավանի ավելի քան 480 բնակիչներից հավաքագրել են ապօրինի, այսպես կոչված, գրեֆ, տարբեր տեսակի ապրանքներ, գումարներ, ծխախոտի, թեյի, սուրճի տեսքով, և դրանք ուղարկել Հայաստանի Հանրապետությունում գործող կալանավայրեր, կալանավայրերում գտնվող անձանց որպես այսպես կոչված գրեֆ։ Բացի այդ, 2021 թվականի նոեմբերին Ստեփանավան քաղաքի բնակիչը գումարային հարցի շուրջ վիճաբանություն է ունեցել իր նախկին մտերիմի հետ։ Վերջինս իր շահերը պաշտպանելու համար դիմել է քրեական ենթամշակույթ գրող խմբավորման անդամներին, այդ կերպ փորձել հարցին լուծում տալ։ Պահպանել են քրեական ենթամշակույթ գրող խմբավորման կողմից համանված և պետության կողմից համանված համապարտադիր կանոններին հակասող գործողություններ, մասնավոր անձանց հարցերին, վեճերին տվել են քրեական աստիճանակարգության օրենքներին համապատասխան լուծումներ։ Հանցավոր խմբի անդամները քրեական ենթամշակույթ գրող խմբավորման կողմից սահմանված ու ճանաչված վարքագծի կանոններով շարժվելով կազմակերպել են նշված գումարները վերադարձնելու գործընթացը, որոնց մի մասը որոշ դեպքերում կեսը յուրացվել է վերջիններից կողմից։ Հայաստանության քրեական օրենսգիրքը պատասխանատվություն է նախատեսում նաև քրեական ենթամշակույթ գրող անձին, քրեական ենթամշակույթ գրող խմբարման անդամին դիմելու համար։ Դա քրեական օրենսգրքի 225 հոդվածի առաջին մասով նախատեսված հանցավոր առարկն է,
և կան բազմաթիվ անձինք, որոնց առարկներին նույնպես պետք է քրեա իրավական գնահատական տրվի ենթամշակույթ կրող անձանց դիմելու համար։ 2022 թվականի փետրվարի 7-ին Ստեփանավան քաղաքի կամրջի սկզբնամասում կենցաղային հարցի շուրջ ցակած վիճաբանության ժամանակ նույն քաղաքի բնակիչը դանակով երկու անգամ հարվածել է վիճաբանության մասնակցին։ Քրեական ենթամշակույթ կրող խմբավորման անդամները վիճաբանող կողմերին լսելուց և քննարկումներ կատարելուց հետո հանգել են եզրակացության, որ Ստեփանավանի վերոնշյալ բնակիչը սխալ է։ Պատժելու նպատակով վերջինիս կանչել են նույն քաղաքում գտնվող նախկին հացի արտադրամաս, որտեղ որպես պատիժ ապտակել են նրան։ Նշված քրեական վարույթով Էրոտոմսկի մարգանվամբ օրենքով գող Էրիկ Ջարինյանը նկատմամբ հայտարարվել է հետախուզում։ Մոտ մեկ ամիս առաջ վերջինս հայտնաբերվել է Իսպանիայի թագավորությունում և նրա էքստրադիցիայի հարցը լուծելու նպատակով համապատասխան փաստաթղթեր թարգմանվել են թե անգլերեն, թե իսպաներեն լեզվով և անձնվել են դատախազություն էքստրադիցիայի հարցը լուծելու նպատակով ներկայումս այդ գործընթացը ընթանում է։ Հիշյալ խմբավորման մնացած 4 մեղադրյալների մասով նախաքննությունն ավարտվել է և քրեական վարույթի նյութերը մեղադրական եզրակացությամբ ուղարկվել են հսկող դատախազին։ Հանցան գործած յուրաքանչյուր անձի ենթակա է պատժի և պատասխանատվության։ Հենց այս սկզբունքն է, որ մեզ ստիպում է շարժվել հանցանքի հետքով։